Guvernatorները, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Երկար ժամանակ չէի խոսում և չեմ էր ցանկանում խոսել, քանի որ ամեն ինչ ասված է, եթե ասված է, թե մարդու մարմնի որ մասը որտեղ է գտնվում և այդ մարմինը ինչպես է աշխատում, ինչպես է որ հիվանդ է և ինչպես պետք է բուժել, դրանից հետո այլևս ինձ թվում է կարիք չկա խոսելու, խոսելը միայն ծանրաբերնում է կրկնակի երակի անգամ մարդու ուղը, դրա համար ամեն մի հարցի համար միշտ փնտրեք մեկ պատասխան։ Գուբերնատորները, ինչը 1990-ական թվականներից մինչև օրս այս անբարոյական թափառականներին ոչ ոք չգիտեր, որ նրանք ովքեր են, որ նրանք ռուսական ծայրամասի գուբերնատոր են, ուրիշ ոչինչ իրենցից չեն ներկայացնում։ Միգուցե որևէ մեկը շխտի ասի, որ այդ մասին չգիտի, սկսած ամենավերևներից, որոնք պաշտոններ են ունեցել, սկսած սովորական քաղաքացիներով, որոնք շրջագայել են Հայաստանից դուրս։ Ինչ է ձեզ պարզ չէր, որ Հայաստանը գուբերնիա է Ռուսաստանի ձեռքում, և ինչ կատարվում է Հայաստանում, նույնիսկ այս երկու սրիկաների ժամանակ, սրա ժամանակ Ռուսաստանն էլ էին քանդում, իսկ այս երկուսի ժամանակ ոչ ոք հարց չտվեց, թե այ ոչխար, Ադրբեջանը գործարաններ է կառուցում, իսկ դուք քանդում եք մինչև վերջին գործարանը, կամ այս լկտիի ժամանակ։ Եվ ինչ է ձեզ թվում, ինչի դարձավ Հայաստանը գուբերնիա։ Հայաստանը դարձավ գուբերնիա նրա համար, որ այս թափառական անտեր շունը, որը թուրքի և պորնիկի ծնունդ է, ինչ կատարեց, Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները ուղարկեց Մոսկվա, որպիսի Մոսկվայի ճշեն ցանկացածի վրա և ցանկացածը հելու հնազանդ հնազանդվի այդ օրենքներին, ձեզ պարզ չէր։ Եվ այստեղ այս անդամներից որևէ մեկը, ովքեր դեռ կենդանի են և կարող են դեռ պատասխանատվություն կրել, կամ այս ոչխարը իր անոր հետ միասին, բոլորդ էլ գիտեք, թե ինչպես է Լևոնը հայտնվել սրանց շարքերում, սրա անոր տանը, Ղազարյանի տանը հավաքված են լինում, միշտ այդտեղ են իրենց հավաքները կատարում այս մնացածը սրանք, և այդ ժամանակ գալիս է, դուրը թակում է և ասում, որ ես ցանկանում եմ ձեզ հետ լինեմ, ինչ է չէին ցանկանում ստուգել, թե իրենից ինչ է ներկայացնում, ով է, ձեզ հետ լինելը ինչ էր նշանակում, և որից հետո նախագահը նա պետք է դառնար, բա ոչ ոք սրանցից, այս ոչխարներից ոչ ոք այդ հարցը չտվեց, այս ազգադավներից, հենց այստեղ է սկսվել ամեն ինչ, և ոչ թե սկսվել է օրերս, և մեղադրենք այն չքավոր մասային, որոնք սրանց պատճառով դարձել են մուրացկաններ, և Հայաստան այսօր մուրացկանության ամենացածր աստիճանի վրա է գտնվում, և ոչ ոք սրանցից ոչ մեկը չասեց, որ այս շամորդի, ինչես ոչ թե Հայաստանի աստվածաշնչի, այլ ինչես հրյաների այդ գրքի վրա երդումակալությունը տնդունում, բազեր մեջ մի տղամարդ, մի մարդ չկար, և այսօր հասել է այս դրության մեջ, և ինչ եք ցանկանում դրանով անել, նույնիսկ այս ոչխարը և մի քանիսը արդեն փախել էին արտասահման, չկարողացան այն հոգևորականի նման լրիվ խաղաթղթերը բացել և ասել ինչ է կատարվում Հայաստանում 1995 թվականից հետո մինչև 2000, օրինակի համար 15 թվականը, որից հետո արդեն այդ խաժամուժը ավելի սկսեց գործել և ոչնչացնել Հայաստանը, ինչը չկար, ոչ մեկը ասեր, և հասարակ քաղաքացիներից այդ բռնած, ովքեր Զվարթնոց օդանավակայան կամ Մեղրիով ճանապարհորդելու ժամանակ չէին նկատել, որ ռուսական սահմանապաններն են կանգնած, չհասկացողների համար այժմ նաև ցուցադրեմ սա, որպեսզի ձեզ համար պարզ լինի, թե ինչքան ճղճիմ իրավիճակում եք գտնվում,
Հայաստանը, եթե մենք վերցնում ենք, այստեղ իսկ Թուրքիայի հետ լրիվ փակ է, այստեղ Ադրբեջանի հետ է լրիվ փակ, այս կոմը Արցախն էր, հիմա Արցախը չկա, որոշ ժամանակ չկար և կա, դա վերցնենք փակ է, այս մասը Հայաստանի պետական սամման, Ռուսաստանի համար պետական սամման ԿԳԲ-ն է կանգնած, միշտ, իսկ Երևանում ինչի հայկական սահմանապահները չեն կարող օդանավակայանում կանգնել, և սա որպես ռուսների համար միջ հանրապետական սահման Վրաստանի հետ միայն այստեղ են հայերը կանգնել. Սա նշանակում է, որ բոլոր ժամանակներում ոչ մի հեղափոխություն Հայաստանում էլ չի եղել, ոչ մի ՍՍՄ-ից առանձնացում էլ չի եղել, սա եղել է Վրաստանի հետ միջ հանրապետական սահման, որտեղ հայերն են կանգնել, իսկ այստեղ և օդանավակայանը, ինչպես նաև երկրորդ օդանավակայանը Երևանում, այդ երկուսը եղել են ռուսական հսկողության տակ. Եվ այս գուբերնատոր կոչված տականքները, սրանք պետք է լինեին ամենացածր մակարդակի անխելք ոչխարներ, որպեսի կարողանային Հայաստանը քանդել, և դրա համար դրել էին սրանց, և վերջինը, որը ավելի մեծ վնաս է տալիս այս 3-4 տարվա ընթացքում, քան այս 3-ը միասին, սրան և բոլորին պետք է հարցաքննել մինչև վերջի կաթիլը իմանալ և գնդակահարել ընտանյո քանդերց։ Բոլորդ էլ լավ գիտեիք այդ մասին։ Նույնիսկ այս տականքները, այս բոլոր տականքները, ովքեր էստեղ կան, կան նաև էստեղ էս բոլորը սրանք, մենք ձեզ չենք մոռացել, դուք բոլորը պատասխանատու եք այն ամենի համար, և դեպուտատ և միլիոնատեր, անգրագետներ, և այսպես շարունակ, այս ամենը երկար չէր կարող տեղի ունենալ, որը տեղի ունեցել նաև Ռուսաստանում, դրա համար կարճ եմ խոսում այսօր, որպեսի ձեզ համար հասկանալի լինի այս ամենը, և դրա համար, երբ ասում եմ ոտքի կանգնեք, չեն ասում նրա համար, որպեսի նորից գա Նիկոլական մեկը, իսկ եթե կասկածում եք, որ Նիկոլից հետո այդ բևերը դա նույնպես Լևոնյան սրանց ծրագիր է, ապա դեննետեք ձեր մեջից ընտրեք և ոտքի կանգնեք, ունեք փաստաթուղթ Հայաստանի իրական քարտեզը ոչ թե սա է, այլ որն է, և այդպիսով կատարեք, և ստիպեք այդ Արա Պապյանին թող ձեզ հետ աշխատի, այժմ Խզմալյան և նման տականքների մասին։ Այստեղ ես չեմ գրել աննազգանունը, կարդում եմ միայն Վանասայրյան Մինասը 5 տարի առաջ մեր մհերի մոտ գրել էր, որ պրոֆեսորը մի գուցե լավ չի հասկանում ամեն ինչ Խզմալյանի հարցով, երբ որ ասացի, որ սա ծակումով հայ չէ, սա չի կարող ծակումով հայ լինել, և եթե կենսագրությունը կարդում եք, ոչինչ էլ գրած չէ, թե ում տղան է, ում թորն է, ով է այս լակոտը, և այսօր Նիկոլի խաղն է խաղում, և նույնիսկ ամերիկյան են ժուրնալիստը ներկայացնելով, թե սա ոնց է ձերքերը, ոտքերը դողում, և որ ֆուտբոլիստը հարց է տալիս, աննազգանունը մոռացա, որը հիմա քաղաքական դաշտի մարդկանց հրավիրում է իր մոտ և խոսեցնում, ֆուտբոլային մեկնաբանը, և այստեղ երևում է նաև սրա իրական դեպքը, թե սա իրականում ով է, և այսպես շարունակ ամեն տեղ սրա նման տականքները թաքնված, և մի գուցե ազգը կասկածում է, որ բևեռնել է նույնպես սրանց նման մի տականք, քանի որ վճռական ոչ մի բան էլ չի կատարվում Հայաստանում, դրա համար ձեր մեջից ընտրեք, դրսից կանչեք իրական հայեր, և
կատարեք այդ ամենը, պետք է մենք էլ կգանք, եթե պետք է հավաքվեք մի 50-100 հազար հոգի, կանենք և կվերադառնանք, չենք մնակ, կառավարությունը կտրվի ձեզ, դրա համար ճանաչեք ցանկացածին, ճանաչեք, իսկ երբ որ ասում էի, որ սա հայ չէ և սրա խոսակցության նույնիսկ ելևեշները այն ժամանակ արդեն կասկածել էին թվում, չէիք հասկանում. Ես ընդհանրապես սխալվել եմ մեկ անգամ, որ ծնվել եմ այս երկիր մոլորակում, դրանից հետո ցանկացած մարդու դիագնոզը տալուց կամ պետության, թե իրականում ինչ է կատարում, չեմ սխալվում. Այժմ ասնենք հիմնական հարցին, ինչի համար այսօր աշխարհը արևմուտքը սկսվեց հետաքրքրվել հայերով. Մենք շնորհակալություն պետք է հայտնենք Սիմոն Վասիլևին, որը հետագայում ինքը այս մարդը կներկայանա, ամեն ինչ արդեն երբ որ կտրվի իր տեղը, և Սիմոն Վասիլևը դա իրականում ազգությամբ հայ է, դեռ Քրիստոսից առաջ գնացած, և որ միշտ ասել է, որ Ռուսաստանում մենք ունենք ծածուկ հայեր, Քրիստոսից շատ առաջ դեռ գնացած, որոնք այդտեղ միշտ էլ կան և ցանկացած երկրում կան. Ինչ բացահայտեց այդ մարդը և այդ մարդու տվյալները ուղարկվեց և անգլոսաքսերին և ԱՄՆ-ը ուղարկվեց, որտեղ քանի որ Պետրոսին ուղարկել էին այդ մեծ երկիրը կառավարելու, անգլոսաքսերը միևնույն ժամանակ Օսմաններին բերել, որպեսի մեր տարածաշրջանի երկրներին ճնշեն, որպեսի չզարգանան գիտականորեն և տեխնիկապես, ապա այս երկուսը իրար մեջ 1713 թվականին կնքեցին նաև պայմանագրի, ըստ որի հայերին պետք էր ոչնչացնել, վռնդել մեր էթնիկ հողից և Միացյալ Պետություն կազմելով անգլոսաքսերը այլևս ոչինչ չէին կարող կատարել։ Եվ դրա համար այս մարդը այդ փաստաթուղթը ներկայացել է անգլոսաքսերին, որից հետո նրանց կողմնորոշումը փոխվեց և միանգամից սկսվեց Պուտին, Էրդողան, Ալիև նրան ճնշելը և Հայաստանին թողնել տվյալ տարածությունում, մեր տարածությունում, դրա համար անգլոսաքսերը ոտքի կանգնեցին, դա է միայն պատճառը, թե ինչի համար, թող ձեզ չթվա, որ ամեն ինչ այդպես է, և հատկապես արևմուտք գովաբանողների համար, 44 օրյա պատերազմը նրանք կարող էին հենց առաջին օրը կանգնեցնել, և այստեղ Բևերի անդամներին նաև շեշտեմ, և որ արևմուտքի անունը շատ տալիս եք, արևմուտքի միայն Անգլիայի կառավարման ժամանակ սա միակ դեպքն է, երբ մեր շահերը նրանց հետ համընկնում են, քանի որ տեղի ունեցավ այս ամենը, և տեղի ունեցավ սա նրա համար, որ արդեն 300 տարի ռուսները և թուրքերը մտածում են Միացյալ երկրի համար և անգլոսաքսերին տոպիկը գցեն։ Սա է հիմնական պատճառը, որ անգլոսաքսերը այսօր մեզ պաշտպանում են։ 44 օրյա պատերազմը կարող էին հենց առաջին օրը կանգնեցնել, ինչպես Արա Պապյանը և Բևերի անդամներն են ասում, մեկ զանգով չթողեցին Զանգեզուր մտնել, և նույնը կարող էին մեկ զանգով չթողնել 44 օրվա պատերազմը, բաուր էին, սա իրեն ձերք էր տալիս, այդ ժամանակ մինչև ստացան այս ամենը, դրա համար, երբ որ խոսում եք, լռեք, ճշմարտությունը մեկն է, և ճշմարտությանը պետք է բաց աչքերով նայել, ռուսական գերեշխորությունը Հայաստանում, ինչ է, նրանք չէին տեսնում, Կոսովոն կարողացան, Հայաստանին չկարողացան, Ռուսաստանի ավիրում, 3 անգամ 100 տարվա ընթացքում Ռուսաստանի ցարից դարձրեցին կոմունիստական, կոմունիստականից ոչնչացրեցին հանրապետությունները, առանձնացավ, այսօր 3-րդ անգամ Ռուսաստանը բաժանում են, Ռուսաստանը այդքան ուժ չունի, Ռուսաստանը դա իրենց ստրուկն է, և հիշենք նաև Իրաք Սադամին, Սիրիային հիշենք, Քադաֆիին, և այլն, ինչ կատարվել է, ամեն ինչ կատարվում է նրանց
թույլատրությամբ եւ նրանց ցանկությամբ ոչինչ չի կատարվում Ռուսաստանի թույլատրությամբ եւ ցանկությամբ միայն Ռուսաստանին եւ Թուրքիային նրանք ժամանակ առ ժամանակ թույլ են տալիս իրենց աղբերը մաքրել սա է ճշմարտությունը եւ հիշեք 6-րդ պունկտը որը սա ամենակարևորն է 3000 տարուց ավելի հայերիս համար Անգլիայի կառավարման ժամանակ սա միակ դերպքն է եւ մեր շահերը համընկնում են ես չեմ ասում դրանից հետո ըմբոստանալ կատարել նրանց սրահանգները ինչպես ռուսներն են կատարել ինչպես կատարել են թուրքերը եւ կատարում է ամբողջ աշխարհը եւ կատարել քան թե ռուսների կամ մյուսների շահերը նոր հաշվարկներ ըստ անգլոսաքսերի նոր հաշվարկների ռուսաստանը հետ կմղվի այսպես, սա կվերցնեն իրենց, Մոսկվան կմնա, ես մասն էլ կվերցնեն, Մոսկվան եթե էստեղ է, Մոսկվան կմնա, այսքանը կլինի Ռուսաստան, այսքանը եվրոպական երկրներին, Ուկրաինա եւ այլն կմիացնեն, եւ էստեղ, ինչպես ասել եմ, վերին մասը Կանադա, ներքին մասը, նաեւ Չինաստանը կբաժանեն Տիբետցիների եւ Չինացիների միջև, ինչպես նաև Ղազախստանը, որը ցանկանում է վերբարձանալ, Ղազախստանին Ղազախստանից մի փոքր կկտրեն կտան Ռուսաստանին, այսպես ոչ թե Ղազախստանին կմեծացնեն։ Իսկ թուրքերի հարցը բոլորը դեռ լավ գիտեք, ինչպես ասել եմ, այդպես էլ մնալու։ Այստեղ նույնպես Պակիստանից կտրելու են Հնդկաստանին տալու եւ այլ փոփոխություններ, բայց հիմնականում փոփոխությունները կատարվելու է այսպես Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Կանադայի միջև, սա Ռուսաստան, սա միգուցե շվեդներին հիմնականում միացնեն այս մասը Ուկրաինա եւ այսպես այս մասերը վերցնեն Պրիբալտիկական երկրների կամ ինչ-որ մի այլ բան ստեղծեն։ Այդ մասին չեմ խոսում, քանի որ այդ մասին խոսալը այն որտեղից ունեմ այդ ինֆորմացիան, այդ ամենը կհայտնաբերվի իրենց կողմից։ Դրա համար մեկ թռչկոտի եւ ասի ռուսները վատն են, անգլիացիները լավն են։ Ռուսները եւ թուրքերը միշտ էլ կատարել են նրանց սրահանգները եւ միևնույն ժամանակ ավելի խիստ են վարվել մեզ հետ, միևնույն ժամանակ իրենց շահերը կատարել, որի վրա կամ չեն տեսել կամ աչքեն փակել անգլոսաքսերը։ Իսկ ինչ վերաբերվում է այսօրվա պայմաններին, սա է միակ պատճառը, որ նրանք 180 աստիճանով շեղվեցին այս երկու սրիկաներից եւ այսօր պաշտպանում են մեր շահերը։ Այսքան է, եթե կասկածողներ կան, կարող եմ ավելի մանրամասն խոսել։ Իսկ այն, ինչ որ կատարվում է Հայաստանում, եթե չեք վստահում այդ բևեռին կամ մյուսներին, ապա հայերդ ինքներդ ստեղծեք ձեր մեջից, վերցրեք նույնիսկ մեկ չոբան, որը ավելի արդար եւ մաքուր է, եւ այսօր ժամանակն է, որպեսզի նաեւ աշխարհը տեսնի, որ մենք ապրել սիրող և բարի ազգ ենք, և ցանկանում ենք ապրել, և վտարում ենք չարին մեր երկրից, այսքանը, և հիշեք, ընդհանրապես ամենից կարևորը կյանքում ճշմարտությունն է, որպեսզի իմանանք ճշմարտությունը, ճշմարտությունը դա միակն է, և ճշմարտությունը միշտ էլ ստերի մեջ խեղաթյուրվում է, դրա համար ճանաչեք միակ ճշմարտությունը, այսքանը։